լրատվական ռադիոն և ջավախքին աջակցություն հիմնադրամը ներկայացնում են։ Երկիր զաբախա։ Փոքրիկ երկրի մեծ մարդիկ։ Հինգշաբթի 16:20, ուրբաթ 12:20։ Ձեզ հարգելի ռադիոընկերներ, եթերում Երկիր Զաբախը հաղորդումն է, տաղավարում ձեզ հետ Վահե Սարգսյանն է, Խաչատուր Աբովյանի անվան Հայկական Պետական Մանկավարժական Համալսարանի դոցենտ Խաչատուր Ստեփանյանն է այսօր մեր հյուրը, այսօր խոսելու ենք մենք Արաջի Հանրապետության վարչապետ ծնունդով Ջավախքից հայտնի հասարակական քաղաքական գործիչ Համո Հանջանյանի կյանքի և գործունեության շուրջ, պարոն Ստեփանյան, բարձր շնորհակալություն, որ մեր հրավերը ընդունեցիք, և այսօր մենք եզրափակելու ենք մեր քարյակը, խոսել ենք մենք Ռուբեն Դեմինասյանի մասին, խոսել ենք Հովհաննես Քաջազնու մասին, խոսել ենք Ռուբեն Դարբինյանի մասին, և այս ախալքալակի հայտնի խասպախչայի ծնունդների այս նշանավոր քարյակի այսօր վերջին հերոսի մասին ենք մենք խոսելու, դա Համո Հանջանյանն է, ավանդույթի համաձայն սկսենք նրա մանկությունից, ընտրեմ։ Համո Հանջանյանը ծնվել է ախալքալակ քաղաքում 1873, որոշ տվյալներով 1874 թվականին, և մանկությունն անցել ախալքալակ քաղաքում, հայտնի խասպախչայի այգում, որտեղ այս այգում կրթվել է ժամանակի մի ողջ սերունդ, որը հետագայում լուրջ նպաստ է բերել հայ ազգային զդգրական շարժման և հայասարական քաղաքական կյանքին։ Հենց վաղ տարիքում էլ անդամագրվել է հայ հեղափոխական դաշնակցությանը, սկզբում սովորել ախալքալակում, այնուհետև ուսումը շարունակել է Թիֆլիսում, ռուսական գիմնազիայում, և ռուսական գիմնազիայից հետո մեկնել է Մոսկվա և ընդունվել Մոսկվայի համալսարանի բժշկական բաժինը, սակայն Մոսկվայի համալսարանում ունենալով առանջություններ հեղափոխականների հետ ստիպված է եղել վերադառնալ Թիֆլիս, և որոշ ժամանակ անց, արդեն 1899 թվականին, մեկնում է Շվեյցարիա և սովորում է Լոզանի բժշկական համալսարանում, որը ավարտելուց հետո 1902 թվականին վերադառնում է Կովկաս։ Եվ սկսվում է նրա արդեն Կովկասյան շրջանագործնեության, երբ է նա հեղափոխական պայքարի առավել ընդգրկուն մասնակցություն ունենում։ Երբ որ Հովհաննես Խաչազնին վերադառնում է Կովկաս 1903 թվականին, արդեն այս ժամանակաշրջանում Կովկասում բավականին լուրջ քաղաքական իրադարձություններ են ծավալվել, որոնք պայմանավորված էին 1903 թվականի հուլիսի 12-ի ցարական իշխանությունների կողմից ընդունված հայտնի որոշման դեպքով, այդ որոշման համաձայն բռնագրավում էին հայ եկեղեցու ունեցվածքը և սկսված ձևավորող ժողովրդական շարժումը, շարժմանը լուրջ շարժման մեջ լուրջ դերակատարում է ունենում նաև Հովհաննես Համո Հանջանյանը, և Հանջանյանը արդեն այս ժամանակաշրջանից արդեն ներգրավում է ակտիվ քաղաքական գործունեության մեջ, մասնակցել է դաշնակցության երկու ընդհանուր ժողովների 1904 և 7 թվականի ընդհանուր ժողովներին, որոնք հայ ժողովրդի ազգային զդգրական շարժման այս ժամանակաշրջանում բավական լրջագույն որոշումներ են կիրառել։ Հենց Կովկասյան նախագիծի մասին է խոսքը։ Նաև 7 թվականի ժողով, որ ընդունեց Կովկասյան նախագիծը, նույն Համո Հանջանյանը լուրջ դերակատարում է ունեցել այս Կովկասյան նախագծի մշակման մեջ։ Այսինքն արվել է հայ պայքարի ուղղության մշակման։ Այս Կովկասյան 1907 թվականի որոշումով որոշվեց, որ պայքարը պետք է ծավալվի ոչ միայն Արևմտյան Հայաստանում, այլև Արևելյան Հայաստանում արևելահայության իրավունքների համար պետք է պայքարել, և այս ժամանակ լուրջ դերակատարություն ունեցել, և ինքը նաև ներգրաված էր 1905-1907 թվականի ռուսական հեղափոխական շարժումների մեջ, և նույնպես լուրջ դերակատարում է ունեցել, երբ որ ռուսական հեղափոխությունը ճնշվեց, արդեն Կովկասյան նախագիծն էլ գործի մեջ էր դրվել, 1908 թվականին հայտնի է, որ ցարական կառավարությունը դաշնակցության դեմ գործ բացեց, և շուրջ 160 դաշնակցականներ ձերբակալվեցին, որոնց մեջ էր նաև Հովհաննես Քաջազնին, նա բանտարկվեց Թիֆլիսում մետեղի բանտում, այնուհետև աքսորվեց Խարկով, Խարկովից Սիբիր, և Սիբիրում նրա առողջական վիճակը բավականին ծանրացավ, և Սիբիրում Համո Հանջանյանը միացավ նրա կյանքի ապագա ուղեկիցը Ռուբինա Արեշյան Օհանջանյանը, որը տարված էր Համո Հանջանյանի գործունեությամբ, նաև սիրահարված էր Համո Հանջանյանին, մեկնում է Սիբիր, տեսնում է իրեն, և Սիբիրում ամուսնանում են։
հատկանշական է, որ Ռուբինա Արեշյանը նույնպես հայց դգրական շարժմանականավոր գործներից է եղել, մասնավորապես 1905 թվականին նա օգնել է մասնագից եղել Սուլթան Աբդուլ Համիդ դեմ իրականացված մահապործին և երկար ժամանակ եղել է Քրիստափոր Միքայելյանի ուղեկից, շատ ծանոթանում Քրիստափոր Միքայելյանի մահը և եղել է լուրջ հեղափոխական գործնեության մեջ ընդգրկված և այսինքն նաև գաղափարագից Օհանջանյանը պաստորեն ունեցավ նաև գաղափարագից կյանքի ընկեր և որ մինչև իր կյանքի վերջը եղավ ամուսնու կողքին և սատարեց ամուսնու տարբեր բնակավարներում իրականացրած գործնեության մեջ։ Եվ Օհանջանյանը արդեն Աքսֆորդի մեջ էր գտնվում և արդեն 1915 թվականին, երբ որ սկսվում է 14 թվականին, երբ որ սկսվում է առաջին համաշխարհային պատերազմը և Ռուսաստանը պատերազմի մեջ է մտնում Օսմանյան կայսրության դեմ, հայտնի է, որ Կովկասում սկսվում է կամավորական շարժում հայերի մասնակցությամբ, նախաձեռնությամբ։ Կամավորական շարժման նպատակը Կովկասում ռուսական զորքերին աջակցելն էր և այդ կամավորական շարժման անդամագրում են հիմնականում հայերը։ Եվ հայերին շահագրգռող միակ հանգամանքը այն էր, որ ռուսական զորքերի աջակցությամբ պետք էր հնարավոր ազատագրել արևմտյան Հայաստանը։ Եվ ամով այս գործերը կազմակերպելու համար, որոնցով Դաշկովի, Կովկասի փոխարկավ, որոնցով Դաշկովի միջնորդությամբ Քաջազնունին վերադառնում է Կովկաս, ազատում է Աքսորից և սկսում է որպես բժիշկ օժանդակել կամավորական շարժմանը և ռուսական ռազմաճակատում հայ կամավորական գնդերին բավական լուրջ օգնություն է ցուցաբերում։ Միաժամանակ նա օգնում է Երևանում ապաստանած փախստականներին, երբեմն որպես բժիշկ իր բժշկական խմբերով մեկնում էր ռազմաճակատից, հատկապես Վան, որտեղ դեղորայք և օգնություն էր հասնում տեղի հայ ազգաբնակչությանը։ Եվ Հետևայան հեղափոխությունը պայթեց, որտեղ էր Համահանջանյան 1917 թվականին և ինչ գործներությամբ էր ծավալում։ Մինչև Հետևայան հեղափոխությունը գտնում էր ռազմաճակատի գծում, Հետևայան հեղափոխությունից նա մեկնում է Պետրոգրադ, այնուհետև Դոնի Ռոստով, և նրա հիմնական նպատակը ցեղասպանությունից տուժած և Ռուսաստանում ապաստանած հայ ազգաբնակչությանը հայ տարագիրներին աջակցություն կազմակերպելն էր։ Իսկ հոկտեմբերյան հեղափոխությունից հետո, երբ որ ռուսական զորքերը լքում էին Անդրկովկասը, Կովկասյան ռազմաճակատը, նա մեկնում է Գերմանիա առանձին հայոց ազգային խորհրդի կողմից որպես պատվիրակության անդամ մեկնում է Գերմանիա, որպեսզի կարողանա Գերմանիայում բանակցեն գերմանական կողմի հետ, որպեսզի հնարավոր լինի ազդել թուրքերի վրա արևմտյան Հայաստանի խնդրի կարգավորման առումով։ Սակայն բանակցները նաև Օհանջանյանի որևէ խնդրի լուծել չի հաջողում և նա վերադառնում է Կովկաս։ Արդեն 1918 թվականի որ թուրքական զորքերը ամբողջ արևմտյան Հայաստանը գրավել ստով արդեն ներխուժել են արևելյան Հայաստան և մայիսին հայ ժողովուրդը հերոսական դիմադրություններ կազմակերպում Բաշապարանում, Սարդարապատում և Ղարակիլիսայում, Օհանջանյանն արդեն Հայաստանում էր և մասնակից է եղել Ղարակիլիսայի հերոսամարտին։ Պետք է նշել նաև այն հանգամանքը, որ նույն Ղարակիլիսայում զոհվել է նրա ավակ որդին։ Երբ որ մայիսյան հերոսամարտերի արդյունքում հռչակվում է Հայաստանի առաջին հանրապետություն և վերականգնում է անկախ պետականությունը, Համո Հանջանյանը արդեն որպես արելիզի վեհաժողովին Հայաստանի հանրապետության պատվիրակության անդամ մեկնում է Ֆրանսիա և մինչև 1920 թվականը պատվիրակության աշխատանքների նպաստ բերելու նպատակով մնում է Ֆրանսիայում։ Պետք է նշել, որ ինքը Ֆրանսիայում էր, սակայն 1919 թվականին Երևանում տեղ ունեցած աշնանը տեղ ունեցած դաշնակցության 7 ընդհանուր ժողովի կողմից ընտրվում է դաշնակցության բյուրոյի անդամ։ Նշեցինք, որ 1920 թվականի սկզբին նա վերադառնում է Հայաստան և արդեն Խաթեսյանի կառավարության մեջ ընդգրկվում է Խաթեսյանի կառավարության մեջ որպես արտաքին գործերի նախարար։ Սակայն 1920 թվականի մայիսին Խաթեսյանի կառավարությունը հրաժարական տվեց, որը հիմնականում պայմանավորված էր մայիսի սկզբին Հայաստանում տեղ ունեցած հայտնի բոլշևիկյան հակապետական հեղաշրջման փորձով։ Պարոն Ստեփանյան, հասանք արդեն նրա կյանքի կարևորագույն շրջաններից մեկին, Համո Հանջանյանի առաջին հանրապետության կառավարության կազմ, վարչապետության շրջան, ներկայացնենք նրա այս շրջանի գործունեությունը։ Խաթեսյանի կառավարությունը հրաժարական տվեց և դաշնակցության բյուրոն,
որոշեց ինքը ստանձնել կառավարություն, ստեղծեց բյուրո կառավարություն եւ կառավարության ղեկը հանձնվեց Համո Հանջանյանին։ Եվ Համո Հանջանյանի կառավարության հիմնական թիմի խնդիրն էր ճնշել բոլշևիկյան հակապետական ապստամբությունը եւ իդեմս Համո Հանջանյանի, ինչպես նաեւ ներքին գործերի և ռազմական նախարար Ռուբեն Տերմինասյանի հնարավոր եղավ բոլշևիկյան հակապետական ապստամբության փորձը ճնշել եւ վերելնել երկրի ներքին կայունությունը։ Եվ Համո Հանջանյանը բոլշևիկյան ապստամբություն ճնշելուց հետո զարնամուխ եղավ երկրի ներքին եւ արտաքին քննությունների լուսման ուսմանը։ Հանցածավ Հայաստանի Հանրապետության երրորդ վարչապետը։ Նա երրորդ վարչապետն առաջին Հովհաննես Քաշազունն էր, որի մասին մենք խոսել ենք, երկրորդ Խատիսյանն էր եւ երրորդը Հանջանյանն էր, կառավարեց մինչեւ 1920 թվականի նոյեմբերի վերջ Հայաստանի Հանրապետության անկման նախորդին։ Անկման նախորդին, որի մասին քիչ հետո կխոսենք։ Խարիսյանի Օհանջանյանի կառավարությունը բավական լուրջ ներդրում ունեցավ երկրի կառավարման գործում, բավական դնդեսական գործնություն ծավալվեց Ամերիկայից մոտ 20 միլիոն դոլարի փոխառություն վերցրեց, որպեսզի երկրի դնդեսական կյանքը բարելավի եւ հնարավոր լինի սովի եւ գաղթականների խնդիրները լուծել։ Խարիսյանի կառավարման ժամանակ ստորագրվեց նաեւ Սևրի հաշտյան պայմանագիրը։ Այո, ես դրամասն եմ փոքր ճիշտ են արդեն հետ էր վերադարձել բարձր, բայց հրաժողը շարունակվում էր եւ հենց նրա այս կառավարության ժամանակ հատվածում ստորագրվեց 20 թվականի օգոստոսի Սևրի պայմանագիրը։ Պայմանագիրը ստորագրեց Ավետ Սահարոնյանի կողմից, Սևրի պայմանագրի մասին կարելի է այլ արդյոք խոսել, ուղղակի փաստենք, որ այս ժողովրդի պատմական իրավունքը սեփական հայրենիքի վրա հաստատող այս պայմանագիրը ստորագրվել է Համո Հանջանյանի կառավարության ժամանակ։ Տնտեսական կյանքում նշեցի, որ ինչ-որ քայլեր ձեռնարկվեցին եւ նույնիսկ Հանջանյանի կապերի օգտագործելով հնարավոր եղավ նաև որոշ օտարերկրի և այլ երկրում հայազգի գործարարների համոզել, որպեսզի Հայաստանում դնդեսական ներդրումներ իրականացնեն։ Եվ այս հարմով նաև երկրում հատուկ դնդեսական քաղաքականություն սկսեց կիրառվել։ Մյուս կարևոր հետաքրքիր փաստը պետք է արձանագրենք, որ Օհանջանյանի կառավարման տարիներին ընդունվեց Հայաստանի Հանրապետության զինանշանը, որի հեղինակներն էին Ալեքսանդր Թամանյանը եւ Հակոբ Կոջյանը։ Մինչեւ Օհանջանյանը դեռևս հենց Հանրապետության հրճակման օրերին պետական մյուս երկու սիմվոլներ ունեինք, դերոշը եւ օրհներգը, բայց զինանշանը փոքրինչ ավելի ուշ ընդունվեց։ Հետաքրքիր է, որ նաեւ Խարիսյանի Օհանջանյանի կառավարման ժամանակ ընդունվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիական մասին օրենքը, որը նույնպես կարգավորում էր այս ժամանակաշրջանի շատ հետաքրքիր, շատ կարևոր հարց, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բնակիչները դեռևս այո, օրենքով ամրագրված Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեին։ Օսմանյան կայսրության քաղաքացիներ են, ռուսական կայսրության քաղաքացիներ եւս օրենքի դիմով կարգավորվեց, կարգավորվեց ամեն ինչը։ Համո Հանջանյանի կառավարության ժամանակ հետաքրքիր բանակցություններ իրականացրեցին նաեւ ռուսների հետ, որպեսզի կարգավորվեին այս տարածաշրջանային գեոպոլիտիկ խնդիրները եւ պետք է նշել, որ այս առումով Օհանջանյանի կառավարությունը չհաջողվեց, Մոսկվա ուղարկված Լևոն Շանթի պատվիրակությունը չկարողացավ հաղթական բանակցություններով ավարտել իր առաքելությունը եւ արդյունքը եղավ այն, որ արդեն սկսված հայ-թուրքական պատերազմը ավարտվեց պարտությամբ եւ 1920 թվականի նոյեմբերի 23-ին Օհանջանյանի կառավարությունը պայմանավորված է պարտությամբ եւ թուրքերի անընդհատ ներկայացնող վերջնագրերով, թուրքերի մի կողմից, բոլշևիկական Ռուսաստանի կողմից, մյուս կողմից, եւ Օհանջանյանի կառավարությունը հրաժարական տվեց։ Ինչով էր զբաղվում նա հրաժարականից հետո այդ թեժ օրերին։ Ուրեմն Օհանջանյանի կառավարությունը հրաժարական տվեց, սակայն Օհանջանյանը քաղաքականություն չհեռացավ, որովհետեւ դաշնակցության բյուրոյի անդամ էր։ Մի կարևոր հանգամանք, որը երևում է արխիվային փաստաթղթերից եւ հուշագիրների մեծ փոխանցած տեղեկություններից, Օհանջանյանի կառավարությունը հանձնելուց հետո արդեն մեկ շաբաթը փաստորեն տեղի ունեցավ մեկ շաբաթվա ընթացքում Վրացյանի կառավարության 10 օրյակի ընթացքում 23-ից մինչեւ դեկտեմբերի 2-ը Հայաստանի խորհրդանշման պրոցեդուրան, եթե կարելի այսպես անվանել, եւ դաշնակցության բյուրոն, տեսնելով, որ
Հայաստանը գտնվում է երկու լուրջ վտանգների արշավ, փորձեց նախանդրել ընդունել Չայաս փոխրագուն և պայմանավորել խորհրդային Ռուսաստանի հետ, և հենց իդեմս Օղանջանյանի պնդմամբ է, որ 1920 թվականի դեկտեմբերի 1-ին տեղ ունեցած Դաշնակցության բյուրոյի կառավարության և Դաշնակցական խորհրդարանի Դաշնակցական ֆրակցիայի համատեղ նիստում որոշում ընդունվեց, որպեսզի Հայաստանը խորհրդայնանա, որովհետև այդ խորհրդակցության ժամանակ ձայները բաժանվել են երկու մասի, մի մասը դեմ է եղել խորհրդայնացման, որովհետև պնդում էին, որ խորհրդայնացումով Հայաստանը զրկում է անկախությունից, և հետաքրքիր, որ այստեղ հարցեր են քննարկվել կողմնորոշման առումով, որոնք արդյոք նաև այսօր կամ անկախությունը նախընտրում, կամ Հայաստանի որոշակի տարածքներ են ապահովում, հայկական որոշ տարածքներ են ապահովում Հայաստանի կազմում։ Օղանջանյանը նախընտրեց Հայաստանի փոքր շատ ընդլայնված տարածքներ, ինչ որ խոսանում էին բոլշևիկները, և զիջեցին անկախությունը, փաստացի իրենք գիտակցում էին, որ Հայաստանի խորհրդայնացումով Հայաստանը կորցնել է իր անկախությունը, չնայած որ բանակցություններում այդ պայմանը դնում էին, և դեկտեմբեր 2-ին Դրոյի և Լեգրանի միջև ստորագրված պայմանագրում դա նշված էր, որ խորհրդային Ռուսաստանը երաշխավորում է Հայաստանի անկախությունը, սակայն բոլորն է գիտակցում էին, որ Հայաստանի խորհրդայնացումը ենթադրում է նաև անկախության կորուստ, և Օհանջանյանը որպես բյուրոյի անդամ ուղղորդեց այդ դեկտեմբերի 1-ի խորհրդակցության մասնակիցներին, որ պետք է նախանձնել բոլշևիկացումը, խորհրդայնացումը, որովհետև դա կարող է սպառնալ երկրի արդեն գոյությանը, ճիշտ է, կարող է մի փոքր հատվածի վրա ժամանակավոր անկախություն պաշտպանել, բայց սակայն դա հայ ժողովրդի հարատեսության առով ավելի վտանգավոր կարող է լինել։ Հաստորեն Համաձայնյանի այս հետաքրքիր դիրքորոշումները իրենց ազդեցություն են թողել մինչև մեր օրերը և մեր օրերի Հայաստանի Հանրապետության ճակատագրի վրա։ Այո, ես ովել եմ այս աշխարհակղական իրողություններում, Եվրասիական դնդսական միությունում, նույն իրողության առջև ենք կանգնած, և կարծես հենց մենք փորձում ենք ինչ-որ դեր մեր անկախությունը զիջել, հանուն անվտանգության և հայկական տարածքների մեր պետականության սահմաններում պահպանման։ Բոլշևիկները իրենց խոստմանները չկանգնեցին, որովհետև դեկտեմբերի 2-ի պայմանագրով ոչ միայն խոստանում են երաշխավորել Հայաստանի անկախությունը, այլև երաշխավորում էին ոչ կոմունիստական կուսակցության ներկայացուցիչների անվտանգությունը, և ասեն Հայաստանի խորհրդայնացումից անմիջապես հետո սկսեցին հալածանքները 20 թվականի դեկտեմբերի 6-ին Օհանջանյանի կառավարության մի շարք ներկայացուցիչներ համո Օհանջանյանի գլխավորության որոշում էին ասնել Վրաստան, սակայն լորիում ձերբակալվում են, և Օհանջանյանը շատ նվաստացված ձևով վերադարձնում են Հայաստան և բանտարկում են, սկսում են բանտարկությունները, և բանտում հայտնված բազմաթիվ հայ մտավորական, քաղաքական, զինվորական գործիչներ միայն 1921 թվականի փետրվարի 18-ի փետրվարին ապստամբության շնորհիվ կարողացան ազատվել բանտից և խուսափել անխուսափելի սպանդից, որոնք արդեն սկսել են բոլշևիկները կիրառել Երևանի բանտերում, և համո Օհանջանյանը, որ նույնպես ձերբակալված էր, կարողացավ ազատվել։ Նախ նշեմ, որ փորձեց օգտակարել նաև Հայրենիքի փրկության կոմիտեին, և Հայրենիքի փրկության կոմիտեի գործնական ժամանակաշրջանում էլի զբաղված էր բարեսիրական գործնական, բժշկական, սոցիալական խնդիրներով զբաղված, երկամսյա շրջանում զբաղված էր այդ գործնականությամբ, և Փետրվարին ապստամբության, երբ որ պարությամբ ավարտվեց, համո Օհանջանյանն էլ անցավ Պարսկաստան, արդեն Սյունիքի վրայով անցավ Պարսկաստան, և սկսվեց նրա արդեն գործնական սփյուռքյան շրջանը։ Համո Օհանջանյանը հայ հասարակական քաղաքական այն գործնականն էր, որը առանձնանում էր իր մտավորականի կերպարով, ճիշտ է, ժամանակի տարբերություն մեր ժամանակների 20-րդ դարի սկզբի հայ քաղաքական հասարակական քաղաքական գործիչները բոլորը մեծամասամբ ակնառու մտավորականներ էին, Եվրոպայում կրթություն ստացած մտավորականներ էին, սակայն Օհանջանյանը մտավորական էր բոլոր առումներով, և նրա այդ մտավորականի տիպարը ոգեշնչել է ոչ միայն իր ընկերներին, ոչ միայն իր ընկերներին և համախոհներին, այլև զգաստության է կոչել իր ընդդիմախոսներին։ Համո Օհանջանյանի մտավորական տիպարը
մեծ դերակատարություն ունեցել Սփյուռքում իր տեսակի շարունակականությունը պահպանելու համար։ Համոհանջենյանի մտավորականի տիպարը կարողացել է մի ամբողջ սերունդի ոգեկոչել դեպի հայրենիքը, մի ամբողջ սերունդի դաստիարակել Հայաստան վերադառնալու, Հայաստանը սիրելու գաղափարով։ Վարդան Ստեփանյան, հասանք Համոհանջանյանի կյանքի վերջին հանգրվանին, դա նրա սփյուռքյան գործունեությունն էր, որը նույնպես լի է հետաքրքրական դրվագներով, նա հայտնի է, որ զբաղվել է հայապահպանության, հայաշեն գործերով, խոսենք նրա այս շրջանի մասին։ Պաշտպանից Համոհանջանյանը անցավ Կահիրե և հաստատվելով Կահիրեում ապրեց մինչև իր կյանքի վերջը, մինչև 1947 թվականը։ 1928 թվականին Լևոն Շանթիեր միասին ստեղծում է համազգային հայ կրթահամաշխատային միությունը, որի նախագահն է լինում 28 թվականից մինչև իր կյանք մահը, և ստեղծած համազգային հայ կրթահամաշխատության միությունը, որը մինչև այսօր էլ գործում և աշխարհասփյուռ կազմակերպություն է, լուրջ դերակատարություն ունեցավ Սփյուռքի հայկական համայնքների կազմակերպման, Սփյուռքում հայկական կրթության տարածման, հայ մշակույթի տարածման առումով։ Համազգային հայ Օհանջանյանի ստեղծած կրթահամաշխատության միությունը հայապահպանության առումով անգնահատելի, անկրկնելի դերակատարություն է ունեցել։ Եվ Համոհանջանյանը Կահիրեում, նաև Մերձավոր Արևելքային համայնքներում լուրջ գործունեություն է իրականացրել այս կրթահամաշխատության միության միջոցով, հայկական դպրոցներ բացելու, մշակութային կենտրոններ հիմնադրելու և դրանք զարգացնելու առումով։ Ապրում էր հայրենիքի ցավերով, հատկանշանական է, որ բացի կրթահամաշխատային գործունեությունից շարունակեց նաև իր հասարակական քաղաքական գործունեությունը, հատկապես հետաքրքիր է առաջին երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին Օհանջանյանի գործունեությունը Կահիրեում։ Ուրեմն նա չնայած արդեն պատկառելի տարիքին Ռուբեն Տերմինասյանի հետ փորձում էր կապեր հաստատել Կահիրեում գտնվող խորհրդային դեսպանատան հետ, որպեսզի համոզային խորհրդային դեսպանատան միջոցով համոզային խորհրդային միության կառավարությանը, որ պետք է ամեն գնով ազատել Արևմտյան Հայաստանը և դա միացնել Խորհրդային Հայաստանին։ Եվ Համոհանջանյանը Ռուբեն Տերմինասյանի դա եզակի գործներին, որոնք որ նույնիսկ առաջարկում էին հանուն Արևմտյան Հայաստանը Խորհրդային Հայաստանի միացնելու, պատրաստ էին անել այնպես, որ դաշնակցությունը հրաժարվի հակախորհրդային գործունեությունից։ Իրենք գաղափարական այս զիջմանը գնում էին հանուն Հայաստանի վերամիավորման։ Այսինքն նույն բան, ինչ որ արվել է Հայկ Ասադրյանի, Նժդեի, Արդաշես Սաբեղյանի կողմից Եվրոպայում, Բուլղարիայում եւ այլն, նույն բանը փաստորեն Միրզավոր Արևելքում արվել է, իրականացնում Համոհանջանյանը, որը շատ շատերին, հանրության լայն խավերին հայտնի չի ցավոք այսօր։ Իրականում գործունեությունը իրականացվել է Ռուբեն Տերմինասյանի հետ, նույնիսկ նամակ են գրել Կահիրեի դեսպանին, Կահիրեում Խրսան դեսպան Նիկոլայևին, որ բացադրել են Հայաստանի աշխարհագրական դիրքը, կարևորությունը Խորհրդային Միության համար, Արևմտյան Հայաստանի աշխարհագրական դիրքը և կարևորությունը Խորհրդային Միության համար, և համոզել են, որ Խորհրդային Միությունը այս իրագործությունը իրականացրի։ Նաև առաջարկել են օգնությունը այդ Արևմտյան Հայաստանի զդգրման համար, կուսակցության օգնություն են առաջարկել։ Սակայն իրադարձությունները հետագայում բոլորովին այլ ուղղությունը դասավորեցին, խնդիրը կայանում է նրանում, որ Օհանջանյանը հակված էր խնդրի այս լուծմանը և փորձել է անել իրենից կախված ամեն ինչ, ժամանակ ինքը արդեն բյուրոյի անդամ չէր, շարքային կուսակցականներ, սակայն որպես ազդեցիկ դեմք փորձում էր իր դիրքը օգտագործել, հեղինակությունը օգտագործել, որպեսզի կարողանար օգտակար լինել մեր ժողովրդի արդար դատի լուսմանը։ Համոհանջանյանի մտավորական տիպարը կարողացել է իր կեցվածքով, իր ապրելակերպով փաստորեն իրականացնել Հայաստանը սիրելու գաղափարը։ Նա եւ ամփոփված է նրա աճյունը Կահիրեում, այո, մինչեւ այսօր էլ ընդեղ է գտնվում։ Մինչեւ այսօր էլ Կահիրեում է գտնվում եւ կինը նույնպես ընդեղ ամփոփված է։ Ռուբին Արաշյան նույնպես Կահիրեում է թաղված և փաստորեն մենք սպասում ենք նորվան, որպեսի ճիշտ է ասում ենք, որ Հայաստանը մենակ գերեզմանատան չպետք է վերածել, բնականաբար, և այն ու ամենայնիվ սպասում ենք նորվան, որ Հայաստանի Հանրապետության կարկառուն գործիչները, գործիչների աճյունները ամփոփեն Հայաստանում և պատշաճ պատվի արժանան, որովհետև Կահիրեն վաղ թե ուշ
այդ կահերի գաղութը կարող է մի օր դառնալ ուսման եւ բարների կրակի գոդի եւ ոչիչանան այդ հայ ժողովրդի խորհրդանշերը, որոնք նաեւ գերեզմաններն են, պետք է որ վերադարձվեն Հայաստան։ Եվ ռադիո լսողներին նաեւ ուրախությամբ հաստենք, որ ախալքալագում ի տարբերություն մնացած մեր գործիչների ցավոք պահպանվել է, Համու Հանջանյանի տունը պահպանվել է, մենք այդ մասին չխոսեցինք, Համու Հանջանյանի ախալքալակում բավական մեծահարուստ ընտանիքի ցավակ է եղել, նրանց տունը, որ մինչ այսօր պահպանվել է, ժամանակի ամենագեղեցիկ տներից մեկն է եղել ախալքալակում, նրանց Խասպախչայի բոլճը, այսօր երաշտական դպրոցն է եւ Սամսկե Ջավախկի հայ արքայական գրեցու Սամսկե Ջավախկի առաջնորդական փոխանորդության գրասենյակը։ Եվ իսկապես շատ պատմական հուշարձան է այդ շենք ախալքալակի համար, որովհետև նմանատիպ կառույցներ քաղաքում շատ քիչ են պահպանված։ Ես կարծում եմ, որ պետք է նաև մեր ջավախահայությունը պայքար տանի, որպեսզի ինչ որ մի անկյունում այդ գոնե, եթե ոչ ամբողջական շենքի, լինի նրա տուն թանգարանը, նրա մասին հիշեցնող իրերը։ Օհանջանյանի կամ ընդհանրապես այդ Քարյակի Խասպախչայի տղաների թանգարանը կարելի է ասել, որը շատ հետաքրքիր գաղափար է, կարծում եմ, որ ռադիո լսողները կմտածեն այս մասին եւ ապագայում կծանվի մեկը, որը կզբաղվի այս գործով կամ արդեն նա մեր շարքերում է։ Իհարկե գա մեկը։ Իհարկե այս գաղափարը միգուցե շատերը չգիտեն, շատերը կամ չեն մտածել այս մասին։ Շատ շնորհակալություն պարոն Ստեփանյան, շատ հետաքրքիր հանգամանալի ծրույցի համար։ Հարգելի ռադիո ընդդիմներ, մենք այսօր խոսում ենք Հայաստանի Հանրապետության վարչապետ, հայտնի հասարակական քաղաքական գործիչ ախալծնունդով ախալքալակից Համու Հանջանյանի կյանքի եւ գործունեության մասին։ Մեր այսօրվա հյուրը Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի դոցենտ պատմաբան Խաչատուր Ստեփանյանն էր։ Մենք այսօր բազմաթիվ բացահայտումներ իրականացրեցինք Համու Հանջանյանի կյանքի եւ գործունեության տարբեր մութեջեր թափանցեցինք և նաև փաստեցինք, որ այսօր նրա գերեզմանը գտնվում է Կահիրեում և հարկ է հայրենիք վերադարձնել նրան որպես խորհրդանիշ, որպես սրբավայր հայ ժողովրդի։ Նաև փաստեցինք, որ Համո Հանջանյանի ախալքալագի տուն այսօր կանգուն է բարեբախտաբար և ուրախալի է, որ այնտեղ հայ մանուկներն են կրթվում և հայ հոգևոր կենտրոն է, սակայն կարիք կա անպայմանորեն այն վերածելու, նաև ինչ որ մի գոնե անկյունում նրա տուն թանգարանի, և նա կարող է ընդհանրապես դառնալ մեր Խասպախչայի Քարյակի հետքերը ներկայացնող, Քարյակը խորհրդանշող մի շատ կարևոր անկյան։ Այսքանով ավարտում ենք մեր այսօրվա հաղորդումը, ձեր հետ աղավարում Վայս Սարգսյանն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում նույն ժամին, ճանաչենք մեր մեծերին և նրանց մեջ որոնենք մեր տեսակի շարունակական բանալին։